Բազմազավակ ընտանիքների հարկերի չափը կնվազեցվի ըստ յուրաքանչյուր երեխայի։ Ինչ նկատի ունեմ։ Նայեք, այսօր հարկ վճարող է համարվում յուրաքանչյուր ֆիզիկական անձ, այսինքն ամեն առանձին վերցված մարդն է համարվում հարկ վճարող։ Մեր ծրագիրը փոխում է այս տրամաբանությունը եւ արդեն այն պահից, երբ ընտանիքը դառնում է բազմազավակ, հարկ վճարող է համարվում արդեն ոչ թե ամուսինները կամ ընտանիքի անդամները առանձին, այլ ընտանիքը որպես մեկ սուբյեկտ, ընդհանուր մեկ սուբյեկտ։ Բերեմ կոնկրետ օրինակ։ Պատկերացրեք, ամուսինը ստանում է 400,000 դրամ աշխատավարձ, իսկ կինը 300,000 դրամ աշխատավարձ։ Միասին աշխատավարձերը երկուսը կազմում են 700,000 դրամ։ Եվ այն պահից սկսած, երբ օրինակ ծնվում է ընտանիքում 4-րդ բալիկը, ընտանիքը սկսում ենք ընտանիքին համարել որպես մեկ ընդհանուր սուբյեկտ, հարկ վճարող։ Ու ինչ է տեղի ունենում։ Ամեն երեխայի համար, ասենք, հաշվարկում ենք 50,000 դրամ հարկի նվազեցում եւ 4 երեխաները միասին կազմում են 200,000 դրամ։ Այս 200,000-ը հանում ենք ամուսինների ընդհանուր աշխատավարձից, որը 700,000 էր, եւ ստացվում է 500,000 դրամ, այսինքն հարկը հաշվարկվելու է ոչ թե 700,000-ից, այլ 500,000-ից։ Սա շատ կարևոր ծրագիր է, մենք պետք է անպայման սա իրականացնենք, այլ ելք չունենք չանելու, որովհետեւ մենք պետք է խթանենք ծնելիությունը մեր երկրում, որ շատ ընտանիքներ երիտասարդ ձևավորվեն, շատ բալիկներ ծնվեն, մեր բնակչությունը շատանա հանուն մեր երկրի ապագայի։ Եվ սա շատ արդար մոտեցում է։